Արցախի Հանրապետության մեծարգո նախագահ Բակո Սահակյան, մեծաշուք տիկին Անահիտ Սահակյան, Արցախի Հանրապետության մեծարգո նախագահ Արայիկ Հարությունյան, մեծաշուք տիկին Քրիստինե Հարությունյան, Հայաստանի Հանրապետության և Արցախի ազգային ժողովի նախագահներ, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության պետական այրեր, կառավարության անդամներ, ազգային ժողովի պատգամավորներ, պարոնայք գեներալներ և սպաներ, հոգևոր հայրեր, տիկնայք և պարոնայք։ Այսօր մենք հավաքվել ենք Արցախյան ազատամարտի ամենավառ սիմվոլի Շուշիի այս հոգեթով անկյունում իրականացնելու Արցախի Հանրապետության նորընտիր նախագահի Արայիկ Հարությունյանի պաշտոնամուտի արարողությունը։ Սա Արցախի սահմանադրությամբ և օրենսդրությամբ սահմանված պարտադիր արարողություն է, բայց արարողության տեղը և ժամանակաշրջանը առանձնահատուկ սիմվոլիզմ են հաղորդում նրան առանձնահատուկ իմաստ։ Տարիներ առաջ դեռևս ընդդիմադիր պատգամավորի կարգավիճակում Արցախ կատարած մի այցի ժամանակ այսպիսի հայտարարություն եմ արել. Արցախը մեր անցյալի և ապագայի մասին մտածելու լավագույն տեղն է և սրա համար իմ կարծիքով գոյություն ունի շատ կոնկրետ պատճառ։ Արցախը մեր հայրենիքի միակ հատվածն է, որտեղ մեզնից յուրաքանչյուրի տեսադաշտը կարող է լինել անսահմանափակ։ Մեր հայրենիքի միակ հատվածն է Արցախը, որտեղից առանց հատուկ տեխնիկական ջանքերի կարելի է տեսնել հորիզոնը, որովհետև այստեղ լեռները մեզ չեն փակում աշխարհից և այստեղից երևում է անվերջանալի հորիզոնը։ Մեր իրականության մեջ ընդունված է Արցախյան ազատամարտի ամենակարևոր նվաճումը համարել արցախահայության փրկությունը ֆիզիկական բնաջնջումից։ Ազատամարտի բերած շոշափելի նվաճումները իդեմս այսօրվա Արցախի և Հայաստանի Հանրապետության։ Եվ սա իրականություն է։ Բայց իմ կարծիքով նույնքան կարևոր է փիլիսոփայական, հայեցակարգային նվաճումը, որ մենք ունեցել ենք Արցախյան ազատամարտի արդյունքում։ Դա հասանելիությունն է հորիզոնի, դա անսահմանայի հետ սահմանակից դառնալն է։ Անսահմանափակ տեսադաշտը ինձ համար մտքի անսահմանության, նոր մտածողության խորհրդանիշն է, մտածողություն, որն այլևս պարփակված չէ նեղ կիրճերի, լեռնանցքների, սարահարթների սահմաններում։ Իմ համոզմունքն այն է, որ Արցախյան ազատամարտի ամենակարևոր նվաճումը ինքներս մեզ նորովի ընկալելու, նորովի մտածելու, նոր մտածողությամբ առաջնորդվելու և առաջնորդելու հնարավորությունն է։ Իմ պատկերացման պահա Արցախյան ազատամարտի ամենամեծ նվաճումը մեր ազգային մտածողության փոփոխությունն է։ Մտածողության փոփոխությունը միշտ և բոլոր տեղերում տեղի է ունենում շատ դանդաղ, անտեսանելի, բայց սովորաբար մի որևէ պահի, մի որևէ կետի ունենում է վառ և պատմական արտահայտություն և 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը այդպիսի արտահայտություն էր, մտածողության այն փոփոխության, որ մեր ժողովրդի հավաքական գիտակցության մեջ մեկնարկել է Արցախյան ազատամարտի հաղթանակով։
Սա չափազանց կարևոր նրբություն է, որ ուզում եմ բոլորս արձանագրենք։ Մտածողության փոփոխություններ, որ բերեց 2018 թվականի ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխության։ Իսկ մտածողության այդ փոփոխությունը մեկնարկել է Արցախյան ազատամարտի հաղթական արդյունքով եւ հաղթական արդյունքից։ Մենք ենք տերը մեր երկրի կարգախոսը ծագել է 2000-ականների երկրորդ տասնամյակում եւ դրանով առաջնորդվել են Հայաստանում փոփոխությունների համար պայքարող ամենատարբեր խմբեր ու անհատներ։ Բայց այդ կարգախոսը առանց վանկարկելու 90-ականների առաջին կեսին կյանքի են կոչել Արցախի ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը, մեր ընկած եւ կենդանի ազատամարտիկները Արցախյան հերոսամարտի ընթացքում։ Արցախյան ազատամարտը մեկ ուրիշ 1988 թվականին Հայաստանում եւ Արցախում մեկնարկած բովանդակության եւ էության մեջ ժողովրդավարական հեղափոխության Ղարաբաղյան շարժման արդյունք էր, որը իր հերթին բերեց մեր ազգային մտածողության այնպիսի փոփոխության, որ հնարավոր դարձրեց Արցախյան ազատամարտը։ Այս ամենը ասում եմ մի շատ կարևոր արձանագրում անելու համար։ Ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունը Արցախյան ազատամարտին, նրա նպատակներին ու էությանը, նրա երազանքներին ու արժեքներին հակադրելու բոլոր փորձերը իզուր են եւ ինչպես 1988 թվականին մեկնարկած եւ հաղթած հեղափոխությունը բերեց Արցախի ազատագրման, այնպես էլ ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունը անխուսափելիորեն եւ հրամայաբար պիտի բերի Արցախի փաստացի ինքնորոշման միջազգային դե յուրե ճանաչման։ Եվ ուրեմն իմ կոչն ու աղերսն է, եկեք մեր ազգային էներգիան եւ ուժը որևէ կերպ, որևէ հարթակում, որևէ պատճառով չօգտագործենք ինքներս մեզ այս նպատակից շեղելու, այս ճանապարհին հոգնեցնելու, ուժասպառ անելու, հուսահատ դարձնելու համար։ Եվ ընդհանրապես, շարունակելով մտածողության փոփոխության թեման, ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել մի փաստի վրա։ Սովորաբար ինքներս մեզ, մեր անելիքը ու առաքելությունը ընկալում ենք մի քանի տարվա, երբեմն տասնամյակի, երբեմն մի քանի տասնամյակի, երբեմն ավելի վատ, անգամ ամիսների ու շաբաթների կտրվածքով։ Սա ինչ-որ տեղ հասկանալի է, քանի որ այսօրվա խնդիրները, հոգսերը, օրակարգը, նաև քննադատություններն ու խարդավանքները մեզ պարտադրաբար դնում են նման վիճակի մեջ։ Այդպիսի վիճակի մեջ, երբ մենք իրավիճակը սկսում ենք ընկալել նախորդ եւ հաջորդ ընտրությունների համատեքստում, իսկ ընտրությունից ընտրություն ժամանակը շատ արագ է թռչում, մանավանդ որ ժողովրդավարական հանրության մեջ ընտրությունները հաճախ են եւ բազմակի։ Ու այս հանգամանքի բերումով հաճախ մոռանում ենք բացառիկ պատմական առաքելության մասին, որ դրված է մեր ուսերին, այն բացառիկ պատմի մասին, որին արժանանալու բախտ ենք ունեցել։ Սա իդեպ վերաբերվում է ոչ միայն պետական պաշտոնյաներին, այլև բոլոր քաղաքացիներին, ժողովրդին, որ ժամանակակից հանրության մեջ իշխանություն ձևավորելու բացառիկ առաքելություն ունի։ Եվ այս խորհրդանշական վայրում եւ խորհրդանշական առիթով ուզում եմ արձանագրենք, որ մենք ոչ միայն ընթացիկ, քաղաքական, տնտեսական, հանրային, թեկուզ բացառիկ կարևորության հարցեր լուծող եւ առաջադրող մարդիկ ենք, այլև հայ գնահապետից սերող
հպարտ եւ հաղթական մի քանի հազարամյա պատմություն ունեցող ժողովրդի զավակներ Վանի թագավորության, Երվանդունիների հարստության, Արտաշեսյանների հարստության, Արշակունիների հարստության, Բագրատունիների հարստության, Կիլիկյան թագավորության, Հայաստանի առաջին հանրապետության հետնորդներ, ովքեր իրենց անելիքը պետք է դիտարկեն նախորդ եւ գալիք հազարամյակների շղթայում, որոնց առաքելությունը նախորդ հազարամյակների ձախողումների բեռից ազատվելն է եւ նախորդ հազարամյակների հաջողությունների բանաձևերը վերակենդանացնելը, այդ բանաձևերը ազգային մտածելակերպ եւ ազգային ինքնություն դարձնելը եւ այդպիսով եկող սերունդների ստեղծարար մրցունակությունը երկիր մոլորակի վրա ապահովելը։ Եկեք արձանագրենք ուրեմն, որ մենք դե յուրե անցյալի մեր փառապանծ արքաների եւ մտածողների, պետական այրերի եւ ուսուցիչների, ճարտարապետների եւ շինարարների, գիտնականների, գրիչների ու ծաղկողների, զորահրամանատարների եւ դիվանագետների, արդյունաբերողների եւ գործարարների գործի շարունակողներ եւ այդպիսին պետք է ձգտենք դառնալ նաեւ դե ֆակտո փաստացի կամ առնվազն այդպիսին լինելու իրական հնարավորություններ պետք է ստեղծենք մեր հաջորդների համար եւ կուզենայի որ հենց այսպիսի խորհուրդ դնեինք մեր այսօրվա հանդիսավոր արարողության հիմքում տիկնայք եւ պարոնայք Վերադառնալով այսօրվա արարողության ուղիղ եւ առաջնային բովանդակությանը նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Արցախի երրորդ նախագահ Բակո Սահակյանին, Արցախի եւ Հայաստանի ժողովրդին մեր պետականությանը իր մատուցած ծառայությունների եւ առանձնահատուկ կերպով վերջին 2 տարիներին մեր համատեղ աշխատանքի համար Վերջերս նեղ կազմով մեր քննարկումների ընթացքում ասել եմ, հիմա ուզում եմ կրկնել հրապարակային։ 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի, թավշյա, ժողովրդական հեղափոխությունից հետո ոչ ոք ավելի դժվար վիճակում չի եղել, քան Արցախի նախագահ Բակո Սահակյանը։ Ընդ որում այդ վիճակը դժվար է եղել թե քաղաքական, թե բարոյական, թե մարդկային եւ թե պետական իմաստներով։ Այդ վիճակը լի է եղել բազմաթիվ դիլեմաներով, որոգայթներով եւ երկիմաստություններով։ Վերջին տարում մեր հարաբերությունները անխուսափելիորեն կրել են այդ դիլեմաների, երկիմաստությունների, որոգայթների կնիքը ու ազդեցությունը, բայց պատվով կարող եմ ասել, որ մենք հաղթահարել ենք այդ բոլոր խոչընդոտները առանց բացառության եւ հիմա կարող եմ ասել, որ իդեմս Արցախի երրորդ նախագահ Բակո Սահակյանի ձեռք են բերել վստահելի ընկեր եւ բարեկամ եւ ուրախ ու շնորհակալ եմ դրա համար։ Եվ ի վերջո, շնորհավորում եմ Արցախի նոր ընտիր, 4-րդ նախագահ Արայիկ Հարությունյանին Արցախի նախագահի պաշտոնը ստանձնելու առիթով։ Համոզված եմ, որ պարոն Հարությունյանի նախագահության շրջանում Արցախի եւ Հայաստանի Հանրապետության համագործակցությունը ել ավելի արդյունավետ կդառնա։ Հայաստանի կառավարությունը ուշի ուշով հետևել է Արցախում տեղի ունեցող ընտրական գործընթացներին։ Ընտրություններից առաջ ոմանք կանխատեսում էին, որ Արցախում տեղի կունենա հեղափոխություն, ոմանք կանխատեսում էին, որ տեղի կունենա հակահեղափոխություն։ Ի սկզբանե իմ դիրքորոշումը եղել է այն,
որ Արցախը չպետք է լինի ոչ հեղափոխության, ոչ էլ հակահեղափոխության թատերաբեմ։ Արցախը չէր կարող լինել հակահեղափոխության թատերաբեմ, որովհետև մեր ժողովրդի մի հատվածը ի բնե որևէ սցենարով չի կարող եւ չէր կարող հակադրվել մեր ժողովրդի մյուս հատվածին։ Արցախը հեղափոխության թատերաբեմ դառնալու կարիք չուներ էլ, որովհետև ինչպես ասել եմ, Արցախի ժողովուրդը 2018 թվականի հեղափոխության լիարժեք մասնակից էր եւ հետո Արցախի նախագահական եւ խորհրդարանական ընտրությունների մասնակիցների մեջ կային ուժեր եւ տեխնատուներ, որոնք աներկբա եւ անվերապահորեն ողջունել են ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը, իրենց աներկբա եւ միանշանակ աջակցությունն ու լոյալությունը հայտնել Հայաստանի ժողովրդական կառավարությանը։ Թե խորհրդարանական եւ թե նախագահական ընտրություններում վստահ հաղթանակ են տարել հենց այս ուժերը եւ Արցախի նախագահ է ընտրվել հենց այդպիսի քաղաքական գործիչ իդեմս Արայիկ Հարությունյանի։ Այսպիսի ընտրությունը նշանակում է Այսպիսի ընտրությունը նշանակում է, որ չնայած հենց բուն Արցախում հեղափոխություն տեղի չի ունեցել, բայց Արցախը ամբողջությամբ եւ աներկբայորեն հեղափոխության մաս է եւ Արցախի ժողովուրդը ընտրությունների արդյունքներով արտահայտել է բարեփոխումներ իրականացնելու, բարեփոխումների քաղաքական ուղեգիծ որդեգրելու իր աներկբա կամքը։ Այս առումով Արցախի նորընտիր իշխանությունը, Հայաստանի եւ այլ Արցախի իշխանությունները միասնական եւ հավաքական պատասխանատվություն ունեն հայ ժողովրդի առաջ, բարեփոխումներ իրականացնել Հայաստանում, բարեփոխումներ իրականացնել Արցախում։ Մարդիկ պետք է տեսնեն փոփոխություններ, մարդիկ պետք է զգան այդ փոփոխությունները, քաղաքական, տնտեսական, սոցիալական, հակակոռուպցիոն, մարդու իրավունքների պաշտպանության, անկախ դատական համակարգի, խոսքի ազատության, ընտրական համակարգի, արդարության եւ վստահելիության ոլորտներում եւ համոզված եմ, որ այդ փոփոխությունները տեղի կունենան։ Սա ընդամենը քաղաքական հայտարարություն չէ, այլ հստակ ձևակերպված ըմբռնում, եթե չասենք պայմանավորվածություն Հայաստանի եւ Արցախի ղեկավարների միջեւ։ Եվ ուզում եմ հստակ ընդգծել, պարոն Հարությունյան, որ հավատում եմ բարեփոխումների, ստեղծարար փոփոխությունների ճանապարհով գնալու ձեր քաղաքական կամքին ու վճռականությանը։ Ես հավատում եմ, որ երկար տարիներ Արցախի վարչապետ եղած լինելու ձեր փորձառությունը մեզ պիտի ոչ թե տանի անցյալի ճանապարհներով, այլ պիտի օգնի չկրկնել անցյալի մեր սխալները, պիտի օգնի իմաստության դասեր քաղել անցյալի սխալներից, որովհետև մեր սխալները մեր ամենամեծ ուսուցիչն են, եթե իհարկե մենք սովորելու, սերտելու կամք ունենք։ Մեր սխալները առաջ գնալու, խոչընդոտները հաղթահարելու ամենամեծ խթանն են, եթե իհարկե մենք առաջ գնալու կամք ունենք։ Եվ իմիջայլոց, փոփոխություններ ասելով, մենք բոլորս սովորաբար հասկանում ենք իրականության փոփոխության ֆիզիկական հատկանիշները, կառուցված ճանապարհներ, նորոգված դպրոցներ ու մանկապարտեզներ, ջրագծեր ու զբոսայգիներ։ Այս ամենը չափազանց կարևոր է, բայց կառուցված ճանապարհը կարող է քանդվել, նորոգված շենքն ու դպրոցը մաշվել, ջրագիծն ու զբոսայգին դառնալ անօգտագործելի, այսպիսով ցույց տալով փոփոխության մակերեսային ձևական բնույթը։ Նույնը վերաբերվում է այսպես ասած հին ու նոր պաշտոնյաներին, որովհետև ամեն ինչ հարաբերական է։
նոր պաշտոնյան շատ արագ կարող է ձեռք բերել հին հատկանիշներ ճակերտավոր եւ հին պաշտոնյան կարող է նորովի ընկալել իրավիճակը, նորովի ընկալել առաքելությունը, դասեր քաղել անցյալում իր ունեցած սխալներից։ Եվ ուրեմն շատ ավելի կարևոր է ու տևական այն փոփոխությունը, որը տեղի է ունենում մեր ներսում, մեզնից յուրաքանչյուրի ներսում, մեր մտածողության ու հոգեբանության մեջ, մեր վարքագծի ու վարվելակերպի մեջ։ Եվ ուրեմն ես հավատում եմ, որ մեր ազգային կյանքում, մեր անհատական վարքագծում նախագահից մինչև շարքային քաղաքացի, վարչապետից մինչև շարքային զինվոր եկել են այսպիսի փոփոխությունների ժամանակներ, այնպիսի փոփոխությունների, որոնց արդյունքները մեզ թույլ կտան ուղիղ նայել մեր նահատակների, զավակների, մայրերի, կանանց ու քույրերի աչքերի մեջ։ Եվ ուրեմն, կեցցե ազատությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում, ազատ եւ երջանիկ Արցախում։ Շնորհակալ եմ։ Не забудьте подписаться на канал. Пишите ваше мнение в комментариях, но просим без оскорбления и мата.